Պարոն Մանուկյան, վերջին իրադարձությունով սկսենք, ՀԵՑ-ին զրկեցին լիցենզիայից, թերևս կանխատեսելի սցենար էր, որովհետև այդ մասին ես հիշում եմ քննարկումներ կային դեռ անցյալ տարի, երբ Հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի նախագահն էր փոխվում եւ ընտրվում էր Մեսրոպ Մեսրոպյանը ՔՊ-ի առաջարկությամբ։ Ես հիշում եմ, որ ընդդիմադիր պատգամավորներ եղան, որոնք ուղիղ հարցադրումներ հնչեցին ՀԵՑ-ի հետ կապված մտավախությունների առնչությամբ։ Այն ժամանակ Մեսրոպ Մեսրոպյանը հերքեց, ասեց՝ ինչ խլել, ինչ բան, նման օրակարգ չկա։ Իսկ օրակարգը պարզվեց կա։ Մեսրոպ Մեսրոպյանը եւ բոլոր ՔՊ-ականները շարժում են իրենց շեֆի այն օր ազգային ժողովում իմ տված բնութագրի ուղով։ Безотчётник։ Հայերեն նորից եմ կրկնում, այդ բառը չկա, անպատասխանատու։ Բայց քանի որ տեսախցիկների առաջ եմ, դիմում եմ Վաղարշապատի խոշորացված համայնքի բոլոր այն բնակիչներին, որոնք իրենց քվեն տվել են ՔՊ-ի թեկնածուին։ Դիմում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր բնակիչներին։ Չասեք չենք զգուշացրել, չասենք ամիսներ շարունակ չենք զգուշացրել։ Այն կուլակաթափությունը, որը այսօր, այս ամիսներին արվում է ՀԵՑ-ի հետ, եւ վաղը Հայաստանի Հանրապետությունը միլիոնավոր դոլարների տուգանքների վճարման առաջ է կանգնելու, որը վճարելու են նույն Վաղարշապատի ցանկացած այն բնակիչ, բնակչի զավակ, որը քվե է տվել ՔՊ-ին, եւ ապագային բոլոր բնակիչները, որոնք մտքի մի ծայրով անգամ մտածում են ՔՊ-ին ու Նիկոլին ձայն տալու համար, մասին, այդ բոլորը կոպեկ առ կոպեկ իրենց քթից բերելու է, որովհետև այն միլիոնավոր դոլարները, որ անօրինական կուլակաթափությունով այսօր անում են Նիկոլ Փաշինյանի կամակորությամբ, նույն Մեսրոպյանի չի հասկանում այդ մարդը, որ իրեն արդեն ամիսներ շարունակ որպես ստրուկ թրաֆիկի զոհ փուռն են տալիս։ Օրենքը փոխեցին, որ մենակ Մեսրոպյանի ստորագրությամբ կարողանա որոշում կայացնել միլիոնավոր դրամներ աշխատող Ռոմանոսին նշանակելու, այսօր դա ու հետագա բոլոր քայլերը։ Վաղը բոլորը չքմեղանալու են, բա գնացեք այն Հրազդանցի հարիֆից պահանջեք, մենք ինչ կապ ունենք, բայց բոլորը պատասխան են տալու։ Բայց այստեղ կուզեմ հատուկ մատնանշել, որ ճիշտն ասած երկար ժամանակ ասում եք սրանում են Գառնիկ Դանիելյան, սրբազանների մոտ ենք, դուրս եկան նոր լուրերով տեսա, Արան Նռանյանը, հանձնաժողովի անդամ, դեմ է քվեարկել եւ շատ խորքային զգուշացումով, որ վաղը սա կարող է լինել հակասահմանադրական։ Սա օրենքների հակասող է եւ ի սկզբանե զգուշացրել էր նաեւ իր գործընկերներին, որ վաղը մատաղ եք լինելու Նիկոլի ձեռամբ։ Պարոն Մանուկյան, դուք վերլուծել եք, արդեն հասցրել եք թիմով, անձնապես նաև Վաղարշապատի ընտրությունների արդյունքները, հա, այսպես ասենք, գնահատել, ինչով էր պայմանավորված, որ այնուամենայնիվ մեծ թվով ընդդիմադիրներ էին առաջադրվել, տարբեր ուժեր էին պայքարում, բայց հաջողության հասավ Քաղաքացիական պայմանագիրը եւ այսօր տեսանք նաև Նիկոլ Փաշինյանի գրառումը, որ ըստ էության վաղարշապատցիներին ասում է՝ շնորհակալություն, մենք արդեն Էջմիածնում կարող ենք Վեհարանի հետ կապված հստակ գործողություններ անել։ Նայեք, դեռ ամբողջական շատ վաղ է գնահատել, այսինքն առավոտվա ժամը 4-ին եմ երևի տուն մտել, առավոտվանից գործերով, բայց մի քանի արձանագրում անեմ։ Նախ կոմբիկերվի մասնագետ սեփական կնքահայրն ուրացող, ոնց որ ՔՊ-ում շատերն են, չէ, ուրացել կնքահայրերին, քավորներին, Գևորգ Պապոյանին ուղեղի ծայրը չի հասնում ջախջախիչ բառը։ Դեռ ավելին այնտեղ շատերը, որ օգտագործել են այդ բառը, օրինակ տարածքային կառավարման նախարար, որ պարտադրես ասես ուրացող ջախջախիչ բառի բացատրությունը գրի, չի հասկանա։ Բայց մենակ պատկերը, որ ընդդիմադիր ավագանու անդամների թիվը այնպիսին է, որ ջախջախելու հետ, ջախջախել, իրենք ջախջախվեցին այն Հայաստանի կառավարման ամբողջ ընթացքում։ Հիմա գալով ընտրություններին, պետք է մի քանի փաստ արձանագրել։ Նախ Վաղարշապատում տեղի չեն ունեցել ընտրություններ։ Վաղարշապատը իշխանությունների հերթական կամակորությամբ խոշորացվել է եւ Արգիշտի Մեխակյանի ծննդավայր, բազմաթիվ հարակից գյուղերը ընդգրկվել են դրանից հետո։ Մի արձանագրում պետք է անել, նախ հաղթանակ դաշինքի, որը Դաշնակցության եւ մեկ այլ կուսակցության Սևակ Խաչատրյանի գլխավորությամբ դաշինք էր ձևավորել, ինքնին շատ մեծ արդյունքներ էր ցուցաբերել։ Կան նաև հաջողություն Մայր Հայաստանի կողմից, բայց այո, նաև պետք է հետևություններ լինեն եւ արդեն նկատում եմ առավոտվանից շատ շատերը դատողություններ են անում, որ սա նաեւ դաս պետք է լինի ձայների չփոշիացման, հետագայում քաղաքական գործունեության, հետագա բոլոր գործընթացներում ավելի կոնսոլիդացված մասնակցության համար։ Այսքանը երևի, շնորհակալ եմ։ Պարոն Մանուկյան, քանի որ եղել եք ԱԱԾ կուսարանում, երկու բառ էլ մեր սրբազանների մասին, ինչ են փոխանցել։ Կամք, ոգի, բնականաբար նաև իրենք իրենց վերլուծում են այն ամենը, ինչ որ երեկ էր կատարվել նախորդ օրերին, մտքի ծայրով նաև զգում է այդ ցավը, այդ Բուդդա դարձած մի քանի նախկին կղերականների հուդայության, որովհետև ճակատագրի քմահաճույքով մեկը Բագրատ Սրբազանի առաջնորդած թեմից էր, իսկ Միքայել Սրբազան, ինչպես գիտեք, ձերբակալվեց, բերման ենթարկվեց նույն այն ժողովին, կոչվում է քահանայի ժողով, եւ ինքը որպես ավագը ղեկավարում է այդ քահանայի ժողովը, բայց իրենց վճռականությունը, իրենց կամքը, հա, Բագրատ Սրբազանը հատուկ պարբերաբար ուզում ասի, այն Պողոսյանը քննչական պետը պետք է անպայման ապացուցի, որ Բագրատ Սրբազանը իր ձեռագրով գրել է ահաբեկչություն։ Ինքն էլ ասում է, ամեն անգամ դահլիճում խոսում եմ դրա մասին, հաջորդ օրը կանչում են հարցաքննության, երևի վաղ էլի կանչեն հարցաքննության։